Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, գիտեք, այսօր Տնտեսի Կիրակին է նշում մայր եկեղեցին, և կարելի է ասել, թե ամեն տարի մենք շատ-շատ քարոզներ ենք լսում այս Տնտեսի Կիրակի հետ կապված։ Այսօր հետաքրքիր մի տնտեսության մասին եմ ուզում միասին խոսենք, լսենք, որը կոչվում է ծառայություն։ Այն պահից, երբ որ մենք Աստծո զավակներ դարձանք, սիրելի քույրեր եղբայրներ, Աստված մեզ կանչեց հատուկ ծառայության։ Ամեն մեկս տիրոջ դաշտի մեջ շատ կարևոր դեր ունենք, սիրելիներ։ Երբ որ մենք մկրտվում ենք, մկրտության ժամանակ հետաքրքիր բան է կատարվում, և Աստված իր կողմից երեք մեծ բան է մեր կյանքի մեջ կատարում։ Մկրտվելով մենք արդարանում ենք, որ արդար չենք, Աստված մեզ արդար է դարձնում։ Սրբվում ենք ամեն տեսակի մեղքերից, ազատվում ենք դևերից, սատանայի չարի ամեն տեսակ իշխանությունից, և վերջի բանը մեկ բան, որ ասում է մկրտության ուխտի ժամանակ, ասում է ծառայիր Աստծուն։ Ուրեմն, այն պահին, երբ որ մենք հասկանում ենք այս մկրտության ուխտը, թե պետ մկրտության ուխտը գիտենք, սա խորհուրդ է և հավատքով պետք է մոտենանք, բայց այս պարզ բանաձևը, որ Աստված իմ կյանքի մեջ մեծ բաներ է անում և մեկ բան պահանջում է, որ ես հավատարիմ լինեմ, ծառայեմ իրեն, սա կարևոր պետք է լինի ամեն մի մկրտված զավակի համար։ Այսօր աշխարհի մեջ այս ծառայել տերմինը երբեմն հին ժամանակ նայում ենք, ստրուկների ժամանակ, և որ առաքյալների ժամանակ դեռ ստրուկներ կային, հա, ծառայեն իրանք և այլն, և այս ստրուկների հետ շատ, երբեմն շատ ծանր էին վերաբերվում, վատ էին վերաբերվում, բայց տեսնում ենք, որ Աստված էլ, երբ որ եկավ, առաքյալներին ընտրեց, կանչեց ծառայության, և բոլոր առաքյալները, և հատկապես Պողոս առաքյալը ամենամեծ տիտղոսն է իրան տալիս, ասում է, ես Հիսուս Քրիստոսի ծառան եմ։ Ամենամեծ տիտղոսը, ամենամեծ պաշտոնը, որ ինք ունի, և հետո հետագայում էլ մենք նայում ենք, տեսնում ենք, որ այս առաքյալները բոլորը սքանչելի ծառայություն մատուցեցին տիրոջը, սիրելիներ։ Ուրեմն առաջինը, որ ուզում եմ ընթերցել Աստծո խոսքից, գտնվում է Մարկոս ավետարան, 10-րդ գլուխ, ուրեմն 45 համարը։ Տերը ասում է, մարդու որդին ինքն էլ չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայելու և իր կյանքը որպես փրկագին տալու շատերի համար։ Ուրեմն առաջի բանը, որ մենք պետք է հիշենք, սիրելի քույրեր եղբայրներ, պետք է հասկանանք, որ մեր Տերը երկնքի փառքը թողեց, մարդու կերպարանք առավ, եկավ այս աշխարհ, ասեց մարդու որդին չի եկել ծառայություն ընդունելու, այլ եկել է ծառայելու։ Եվ մենք, երբ որ մենք ասում ենք, մեզ ասում ենք, մենք քրիստոնյա ենք, մենք Քրիստոսի հետևորդներ ենք, չէ՞, ի՞նչ ենք սրանով ասում, ոնց որ մեր հավատքի առաջնորդը, ճիշտ այդպես էլ մենք պետք է լինենք։ Մեր հավատքի առաջնորդը ծառայեց, խոնարվեց, և այսօր մենք էլ պետք է հասկանանք այս ծառայության գինը, և մենք էլ պետք է նմանվենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Մի առիթով առաքյալները իրար հետ խոսում էին, հաջորդ տեղը, որ ուզում եմ ընթերցել, Մարկոսի ավետարան, 9-րդ գլուխ, 33-րդ տնից։ Վիճում էին առաքյալները, թե ով է մեծ, և հետաքրքիր խոսք է ասում Հիսուս Քրիստոսը։ Հիսուսը եկավ Կափեռնայում, և երբ տուն մտավ, աշակերտներին հարցրեց ճանապարհին իրար հետ, ինչի մասին էիք վիճում։ Նրանք լուռ մնացին, որովհետև ճանապարհին իրար հետ վիճում էին, թե ով է մեծը։ Երբ նստեց, կանչեց 12-ին, նրանց ասաց, «Եթե մեկը ուզում է առաջին լինել, թող լինի բոլորի վերջինը և բոլորի սպասավորը»։ Մեկ այլ թարգմանության մեջ ծառան, հա։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ Աստծո տեսանկյունից, երբ որ մենք որպես մարդիկ մտածում ենք իրար ծառայացնենք կամ մտածում ենք ես մեծը լինեմ, առաջինը լինեմ, մենք իրար աչքին մտածում ենք ես մեծը լինեմ, ես առաջինը լինեմ, բայց Աստծո համար, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստծո համար
մեծությունը, առաջնահերթությունը լրիվ այլ բան է։ Ասում է, ով որ ուզում է առաջինը լինի, թող վերջինը լինի եւ թող բոլորին սպասավոր լինի, ծառա լինի։ Այս ծառայությունը շատ մեծ բան է, որ Աստված վստահեց մեզ եւ առաքյալներին ինչու ընտրեց որպես աշակերտներ, որ իրանից հետո այս ծառայությունը ամբողջությամբ իրանք ստանձնեն։ Ավետարանի ծառայությունը, բարի լուրի տարածելը, որ առաքյալները ամբողջ աշխարհի մեջ սփրեցին։ Եվ ամենամեծ բանը, երբ որ գնաք տուն ինքնուրույն կարդաք գործ առաքելոցը, կտեսնեք, որ առաքյալները ուր գնում էին, գրված Աստծո խոսքը ուսուցանելու հետևային, այսինքն ձգտում էին Աստծո խոսքը սովորեցնել, պատմել բարի լուրը, օգնել, որ մարդիկ էլ ճանաչեն այդ Աստծուն։ Ամենամեծ ծառայությունն էր սա առաքյալները, որ արեցին։ Եվ այս ծառայության շնորհիվ էր, սիրելի քույրեր, եղբայրներ, որ ավետարանը բարի լուր եկավ, հասավ մեզ։ Մենք հիշում եք, մի քանի քարոզ առաջ այստեղ ընթերցեցինք մեր եկեղեցու վարդապետներից մեկի այդպես գրած գրքից մի հատված, այսպես կարմիր թելով անցկացրեց, թե բարի լուր ինչպես եկել հասել այսօր մեզ։ Եվ հերթը մերն է, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մենք հոշարական մտնելու ենք այդ ծառայության մեջ, այդ լծի տակ, թե մերժելու ենք այս բանը։ Բայց պետք է ամեն մեկս գիտակցենք, որ երբ որ ես մերժում եմ Աստծուն ծառայելը, իմ մկրտության ուխտը կիսատա։ Կիսատ բանը միշտ էլ լավ չի աշխատում, մի օր փչանալու է, չէ՞։ Ճիշտ այսպես էլ հոգևոր կյանքի մեջ Աստված ամբողջական ուխտ արել, լիարժեք է տվել մեզ իր Սուրբ Հոգին։ Եվ մենք կիսատ պրատության մեջ պետք է չդեգերենք, մենք պետք է նույն ձև կատարյալ նվիրում ունենանք եւ այս հոգեվոր պարգևների, շնորների, այն ինչը որ Աստված մեզ տվել է, պետք է մատների արանքով չնայենք։ Երեք մեր երիտասարդացով սերտում ենք, թե Սուրբ Հոգու դեմ մեղքերը, որ կարա Աստված չների, եւ մեղքեր, որոնք հատուկ Սուրբ Հոգու դեմ են, մեկը սա էր, որ այդ Աստծո տված պարգևների, այս ծառայության, այս շնորին անտարբեր լինելը, դա նույնպես մեղք է Աստծո առաջ։ Ոնց որ Աստված մեզ տալիս է այդ շնորը, պարգևը, որ մենք իրա փառքին, իրա եկեղեցու շինության համար ծառայեցնենք, բայց մենք ինչ ենք անում, անհոգ ենք գտնվում։ Մենք մոռանում ենք, հա, երբ լինի կանեմ, կթողնեմ, ինչ ուզեմ կանեմ, եւ այսպես տեսնում ենք, որ Աստծուն սրտին մենք ուրախություն չենք բերում, սիրելիներ։ Ուրեմն տեսնում ենք, Հիսուսը ասում է, որ մեծ լինելու համար հետին եղիր եւ ամենքին սպասավոր եղիր։ Ծառայության հետ կապված եւս մեկ ընթերցում անեմ Սուրբ գրքից, որ գտնվում է առաջի Կորինթացիների 12-րդ գլուխ 27-ից 31-րդ տները պիտի ընթերցեմ, սիրելիներ։ Արդ դուք Քրիստոսի մարմինն եք, եւ անդամները առանձնաբար, եւ նրանց, որոնց Աստված կարգեց եկեղեցու մեջ, սրանք են՝ նախ առաքյալներ, երկրորդը մարգարեներ, երրորդը ուսուցանողներ, ապա հրաշագործություն, ապա բժշկություն շնոր ունեցողներ, ուրիշներին օգնողներ, վարիչներ, զանազան լեզուներով խոսողներ, այդ լեզուներից թարգմանողներ։ Միթե բոլորը առաքյալներ են, միթե բոլորը մարգարեներ են, միթե բոլորը ուսուցանողներ են, միթե բոլորը հրաշագործություն անողներ են, միթե բոլորը բժշկության շնոր ունեն, միթե բոլորը լեզուներ են խոսում, միթե բոլորը թարգմանում են, բայց դուք նախանձախնդիր եղեք այն շնորներին, որոնք լավն են, բայց ես ձեզ ավելի լավ ճանապարհ ցույց կտամ։ Այս հատվածը, երբ որ ընթերցում ենք, սիրելիներ, եւ մեկ այլ տեղեր էլ մենք կարդում ենք, թե պարգևները Աստծո Սուրբ Հոգին ա տալիս իրա ուզած ձևով։ Երեք դարձյալ հետաքրքիր զրույց ունեցանք, մարդիկ կան, որ լեզուներ են խոսում եւ հարց տվեցին, արդյոք սա ճիշտ ա, Աստուծո ա, ոնց հասկանանք ինչ։ Ցանկացած շնոր պարգև իմ ուզելով չի, Աստված ա տալիս, Սուրբ Հոգին ա տալիս, ում որ ցանկանում ա։ Ես չեմ կարա նստեմ տունը, ինձ ներշնչեմ ու ինչ-որ մի հատ սենց պարգև ունենամ, այդ պարգևը շատ կասկածելի կլինի, Աստուծո էր թե մի հոգավորից։ Դրա համար, երբ որ ես խոնարհվեմ, հանձնվեմ Աստծո ձեռքերի մեջ, Աստված ամեն մեկին
ըստ իր ողորմությամբ հատուկ շնոր ու պարգև ա տալիս սիրելիներ։ Այս ընթերցումը, որ ես կատարեցի քիչ առաջ, հետաքրքիր պարգևներ ա թվարկում, բայց այստեղ մի բան, երբ որ շեշտում առաքյալը, միթե բոլոր առաքյալեն, մարգարեն եւ այլն եկեղեցու մեջ, մեկ բան բաց ա թողնում, եւ այդ մեկ բանը ասում ա ուրիշներին օգնողներ։ Միթե բոլորը առաքյալներ են, այո, բոլորը չեն կարող առաքյալ լինեն, բայց բոլորս կարող օգնողներ լինենք Տիրոջ եկեղեցու մեջ։ Բոլորս կարող ծառայողներ լինենք։ Ամեն մեկիս տված շնորի չափով սիրելիներ։ Օրինակ, երբ որ նոր էի դարձ եկել, մտածում եմ, այստեղ առաջ անգամ կարդացի, ասացի Տեր Աստված, ասես նեղվեցի, ասի ոչ մի տենց պարգև չունեմ այս թվարկածներից, ո՞րն եմ ես, ո՞րն եմ ես։ Հետաքրքիր էր, հետո մի քիչ առաջ անցա, տեսա, որ ասում է ուրիշներին օգնողներ, մի ձևի մխի թարվեցի, ասեցի գոնե քիչ թե շատ, ուժերիս ներածին չափով ինչ-որ մեկին կարողանում եմ օգնեմ, բայց սա ուրախություն է բոլորիս համար, սիրելիներ։ Այո, մենք կարող ենք մարգարե չենք, մենք հարոզիչներ չենք, մենք առաքյալներ չենք եւ այլն, չէ՞, բայց մեր ծառայությունը, փոքր, սրտանց արված ծառայությունը, եկեղեցու մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր միջավայրի մեջ, մենք հիշենք, որ Աստված ամեն մեկիս ա տվել։ Եվ ասում ա վկայության խոսքը, որ բոլորիս ա տրված։ Ես կարող ա լավ չխարոզեմ, բայց մեկ բան ավետարանը ասում է. ամեն ժամանակ պատրաստ եղի, երբ որ մարդիկ քո մեջի հույսով են հետաքրքրված, պատրաստ եղի իրենց պատասխան տաս, թե որտեղից ա այս հույսը քո մեջ։ Մենք ամեն մեկս պետք ա կարողանանք, երբ որ մարդիկ հետաքրքրվում են, երբ որ գիտեն, որ ես քրիստոնյա եմ, պատմենք, ասենք, ի՞նչ ա արել Աստված մեր կյանքի մեջ, ո՞նց եմ ես այդ Աստուն ճանաչել։ Ուրեմն վկայության խոսքը բոլորիս մեջ պետք ա առատանա, որ մենք չամաչենք մարդկանց առջև Քրիստոսի բարի լուրը տարածելուն, մենք չվախենանք մարդկանց առաջ կանգնենք և ճշմարիտ լույսը մարդկանց ցույց տանք։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք այս բանը ընդունենք Աստծուց և հավատքով քայլենք և գնանք առաջ։ Ուրեմն տեսնում ենք, այս պարգևների մեջ մի հետաքրքիր պարգև կա ուրիշներին օգնողներ։ Երբ որ ասեմ ձեռք բարձրացեք այստեղ, ով ա ինչ-որ մեկին օգնել, վստահ եմ բոլորդ էլ ձեռքերը կբարձրացնեք։ Բայց մենք աղոթքով այս շնորը, ինչը որ Աստված մեզ տվել է, սա էլ աղոթքով պետք ա տանենք Տիրոջը, որ տեսնենք Աստված ինչ ձևով ա ուզում, որ մենք օգնենք, ինչ ա ուզում, որ մենք անենք։ Սա կլինի մեր ծառայությունը, և մեր ծառայությունը կլինի նա, ինչ որ Տերը մեզ կասի։ Սա ամենամեծ ծառայությունը կլինի։ Տարիներ առաջ երիտասարդական ճամբար էինք արել, և այդպես, երբ որ զրուցում էինք եղբայր քույրերի հետ, թե երիտասարդները շատ ջիր են, ուժեղ են, զորավոր են, և կարևոր է, որ եղբարակցության մեջ, եկեղեցու մեջ այսպես նաև փոքրիկ ծառայություններ ստանձնեն և անեն, և այդպես քույրերից մեկին խնդրեցինք, որ ասեցինք, դու որ միշտ գալիս ես խարոզի, այս բեմի ջուրը քո պարտականությունն է, այս փոքր ծառայությունը, միշտ խարոզից առաջ թարմացրած դիր այդտեղ, կանես, այո, կանեմ, բան, անցավ մեկ երկու շաբաթ, այդ քուրն էլ չեկավ, այդ ջուրն էլ մնաց իրատեղում։ Մենք մտածում ենք, ինչ, դες փոքր բան ախր, ես ինչ ա ստից բան, այնց հլը մի քիչ մեծ բաներ տվեք։ Ավետարան ասում է, թե դու քիչ բանի մեջ հավատարիմ չես, շատը քեզ ով ա տալու։ Տնտեսի կիրակի ժամանակ Աստված մեզ շատ տնտեսություններ ա տվել, մեր ընտանիքը, մեր աշխատանքը, մեր առողջությունը, մեր մտածելակերպը, մեր շնորները, տաղանդները, իմ սիրելի քույր եղբայրները, իմ տնտեսությունը։ Ես լավ եմ վարվում իրանց հետ, վշտացնում եմ, նախանձում եմ, չարախոսում եմ, թե օգնում եմ, թե Քրիստոսի փառքի անվան համար իմ դիրքը, խոսքը, վարքը իրանց առջև ճիշտ եմ ապրում, որ ոչ թե գայթակղություն լինեմ, այլ օրհնություն։ Եվ մենք ամեն մեկս մեծ-մեծ բաների մասին չմտածենք։ Աստված այսօր մենք խոսում ենք եղբարակության մեջ, Աստված մեզ դրել է եղբարակության մեջ, և Աստված վաղը բոլորիցս, ինձանից, ձեզանից պահանջելու է եղբարակության տնտեսությունը։ Եվ վերջի կետը
որ առանձնացրել է հենց սրա մասին եմ ուզում խոսել, որ մենք հիշենք, որ այս եղբարակցությունը բոլորս էլ հավատում ենք, որ Աստված համապատասխան ճիշտ ժամանակին մեջտեղ բերեց եւ հանեց հատուկ մշակներ, մարդիկ, որոնք ավետարանի լուրը դժվարությունների մեջ պահեցին, ապրեցին, նահատակվեցին, բերեցին այսօր ինձ եւ ձեզ հասցրեցին։ Այսօր եղբարակցությունն էլ շատ դժվարությունների մեջով անցնում։ Մեր ավակ եղբայրը, քույրը իրանց տարիքը առել են եւ ես արդեն բավականին 25 տարուց ավել այն եղբարակցության մեջ եմ, այս բանը տեսել եմ։ Իրանք ինչքան կարողացել են, իրանց կյանքը դրել են եղբարակցության մեջ, ծառայել են ամեն մեկիս, այստեղ երևի մարդ չլինի, որ իրենք ինչ որ ձևով Քրիստոսի փառքի համար նպաստած չլինեն մեր հոգևոր աճին։ Մի անգամ եղբարակցության մեջ հետաքրքիր սերտողություն էր եւ Համլետ եղբարը հարց տվեց, ասեց. Ինչ եք մտածում, ինչ են կարել ձեր համար։ Եվ քույրերից մեկը ասեց. Համլետ եղբար, իմ համար էս արել ես նյութական բաներ թվարկեց, օգնել է ինչ որ ձևի։ Համլետ եղբարը ասեց. Աղջիկ, մեր սիրտն ենք ձեզ տվել, մեր սիրտը, մեր կյանքը, յան այդ նյութականը չի։ Այսօր մեր ընտանիքների մեջ էլ երեխեք կան, գնում ես տուն, չէ՞, երեխեն նայում է ծնողի ձեռքին, ինչ ա բերել, խաղալիք ա բերել, կոնֆետ ա բերել, բայց Աստված ուզում ա մենք այդ կոնֆետին չնայենք, Աստված ուզում ա մենք այդ ծնողին սիրենք, որ էլի մեզ կոնֆետ կտա։ Մեր հոգևոր կյանքի մեջ էլ մենք միշտ Աստծուն նայենք, Աստված մեզ բարիքներ ա տալիս, օրհնում ա մեզ եւ այլն, մենք այդ օրհնություններն ենք տեսնում, ուրախանում ենք դրանով, բայց մենք ուրախանանք այն մեկով, ով որ տալիս է այդ բանը մեզ։ Եվ եղբարակցության մեջ այսօր մենք հասել ենք մի տեղ, որ ամեն մեկիս դերը շատ կարևոր է։ Ես միշտ վերցրել եմ տարիներով, այսօր հասել է իմ հերթը, ես ինչ եմ տալիս եղբարակցությանը։ Իմ աղոթքով նեցու կանգնում եմ, թե չէ, իմ ֆինանսով, իմ խելքով, իմ տաղանդով, իմ ծառայությամբ, ինչ եմ ես այսօր անում։ Գիտեք, շատ հեշտ է կող քաշվել, պարտականությունը գցել խարոզի ճեղբոր վրա, այն մի քրոջ վրա, այն մեկի վրա, լավ է գալ նստել, Աստծո խոսքը լսել գնալ։ Բայց եղբարակցությունը չմոռանանք, որ Աստված մեջտեղ ա բերել մեր մայր եկեղեցու ծոցի մեջ որպես շարժում, ոչ թե կազմակերպություն, ոչ թե եկեղեցի, ոչ թե ինչ-որ չգիտեմ ինչ խմբակ, այլ եղբարակցությունը սիրելին է շարժումը, մարդկանց միություն, որոնք սիրելով Աստծուն, սիրելով եկեղեցին, Աստծո առաջ գնալով ձգտում են փոքր ծառայություններ ստանձնեն, բայց սրտանց ու նվիրումով կատարեն այս բանը։ Եվ այսօր մենք որպես եղբարակցության քույրեր, եղբայրներ, ես կուզեմ, շատ կուզեմ, որ մենք ամեն մեկս տուն գնալուց մտածենք, Աստված ինչերի մեջով մեզ բերեց, անցկացրեց, եւ այսօր ես ուր եմ հասել եւ ես ինչ եմ անում։ Ինչ Աստված ինձանից պահանջում, ինչ ծառայություն եմ ես անում այսօր իմ եղբարակցության մեջ, իմ հոգևոր այս փոքր ընտանիքի մեջ։ Սա հարց է, որ ամեն մեկս կուզեմ, որ մեր մեջ ամեն մեկս պատասխանենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Եվ ես շատ կուզենամ, որ մենք մեր կյանքը Աստծո առաջ լուրջ նայենք, որովհետև քիչ առաջ, ինչպես նշեցի, ամեն մեկիս դերը կարևոր է։ Մենք որպես Քրիստոսի մարմնի անդամներ, Աստված ամեն մեկիս տարբեր շնորներ ու պարգևներ ա տվել։ Եվ այս շնորներով, պարգևներով, տաղանդներով պետքա ծառայենք Տիրոջ եկեղեցու մեջ։ Պետքա կարողանանք մարդկանց առջև բարի լուրը տանողներ լինենք եւ Քրիստոսի լույսը ճառագողներ լինենք։ Եվ սա ամենամեծ պարտականությունն է, որ միշտ եղբարակցությունը կոչ է անում, մինչև խոսալը խոսքերի հետևում ամեն մեկի սուրբ ապրած կյանքը լինի։ Մինչև խոսքեր ասելը, մինչև վկայելը, ամեն մեկս մեր տնտեսությունների մեջ ճիշտ քայլենք, ճիշտ գործենք, ճիշտ խոսենք, որ մեր խոսքը զորություն ունենա։ Սա է եղել։ Սա է հիմնական մեր ծառայությունը՝ կյանքով ծառայել մարդկանց, կյանքով ապրել ավետարանը։ Գիտեք, շատ հեշտ է վերջերս այդպեսի մեկը կար հարց էր ուղել, ասում էլ, էլ ինչ կարիք կա եղբարակցությունը լինի։ Եկեղեցին ամեն բան անում է, այո, փառք Աստծո, թող մեր եկեղեցին ամեն բան անի։ Եղբարակցության դերը մեկ բան է այս դեպքում, մենք աղոտք ենք անում։ Մենք փոքր բաների մեջ ձգտում ենք հնազանդվենք,
փոքր բաների մեջ ձգտում ենք ավետարանը մեր կենցաղի մեջ տեղափոխենք եւ փոքրիկ համայնքի մեջ մենք իրար լավ ենք ճանաչում ավելի ամեն մեկիս կյանքը բոլորիս աչքի առաջ հայտնի ա լինում գիտեք շատ հեշտ է այն քրիստոնեայի համար որ գնում ամենակ պատարակի գնում ատուն սրբի նման կարանք կանգնենք Երևանք ինչ լավա վերջացավ մեր գործը գնացինք տուն բայց երբ որ մենք համայնքի մեջ սկսում ենք շփվել, աշխատել, խոսել, իրար հետ ծառայել, մենք այսպես մեկս մեկից թրծելով, մեկս մեկից օգնելով ավելի աճում ենք Քրիստոսի առաջ։ Այո, ամեն ժամանակ էլ շատ լավա, մեր եկեղեցին պետքա զորանա։ Այս վերջերս հոգևորականներից մեկը, որը մահացել էր, հետաքրքիր էր, այդ թաղման օրը լսեցինք, այդ մահախոսականին ասել են, գիտեք, որ ինքը եղբարակցությունից ա եղել, շատ ուրախացանք։ Ու ասողը Բարձրաստիճան մի հոգևորական փառք ասում ոչ թե մեր եղբոր ասած փառք մեզ չէ, բայց ճշմարտությունը պետքա մնա իր տեղում։ Կապ չունի ինչա սիրելիներ։ Եվ այո, մենք պարտական ենք այսօր շատերս։ Չէ՞ որ սա մեր փոքրիկ ընտանիքն է, որ նեղության ժամանակ վազել ենք մեր դարդ ու ցավը, պատմել ենք մարդկանց, աղոթքով տարել են Աստծուն, մեր մատի մի փուշը հանել են։ Բայց այսօր ինչի է, որ տեսնում եմ մի բան այն չի, ինչի ես չեմ կարողանում հոժարակամ իմ ծառայությունը մատուցեմ եղբարակցությանը, ինչի ես չեմ ուզում խոնարհաբար գնամ ու տեսնեմ ինչ կարիք կա, որ ես, Աստված ջան, ինձ դրել ես այստեղ, այս փոքր ընտանիքի մեջ, ինչ ա ուզածս, ինչ ես ուզում, որ անեմ։ Ուրեմն Տերը թող ամենքի զորացնի եւ հիշենք եւս մեկ անգամ մեր մկրտության ուխտը, հիշենք մեր Աստծուն արած ուխտը, որ մենք խոստացել ենք, Տեր Աստված, դու իմ կյանքը փրկել ես, ես էլ իմ կյանքն եմ քո համար դնում, ո՞նց ենք դնում մենք, Աստծուն ծառայելով, փոխադարձը Աստծուն անելով սիրելիներ, փոքր բան, աննշան բան, բայց սրտանց արված ծառայությունը Աստծուն սա շատ ընդունելի է։ Մեր հայրերից մի քանի բաներ էր կարդանք, վերջացնենք։ Ծառայությունը սիրելիներ երկու տեսակ է՝ ծառայություն մարդկանց եւ ծառայություն Աստծուն։ Կարդանք ծառայություն մարդկանց։ Բոլորին ծառայիր, որովհետեւ որևէ մեկին ծառա մի լինիր, այլ միայն Աստծուն։ Մենք պետք է բոլորին ծառայենք, բայց այդ ում որ ծառայում ենք, դրանց ծառա չլինենք, այլ միայն Աստծուն։ Փոխանակ փնտրես մարդկանց, որոնք կարող են ծառայել քեզ, փնտրի մարդկանց, որոնց դու կարող ես ծառայել։ Երբեմն մենք սպասում ենք, որ եկեք, հասեք, ինձ ծառայեք, չէ՞, միշտ մարդիկ կան մեր մեջ, հայտնվում են մարդիկ, տարիներով նույն մարդն են մնում։ Անընդհատ ուզում են, որ իրան պահես ուշադրության կենտրոնում, բայց ինքը մի օր չի զանգի մեկին, չի գնա մեկին տեսնի, չի այցելի, մի օր ինքը տենց բան չի անի, բայց ինքը միշտ ուզում ա, որ իրան անեն։ Սա ուրեմն սխալ ծառայության ձևը։ Մի սպասիր, որ մարդկանց ծառայելու առիթները իրենք քեզ ներկայացնեն, դու ստեղծիր այդ առիթը։ Էսի շատ սխանչելի մի հատ հատկանիշ ա, որ եթե մենք ամեն մեկս Աստծով ունենանք եւ Աստծո ուզած ձևով վարվենք, մեծ օրհնություն կլինի, մեծ օրհնություն։ Աննշան ծառայություն չկա, այնքան ժամանակ, որ այն կատարենք մաքուր սրտով ու եղբարասիրությամբ մղված։ Ուրեմն ամենափոքր ծառայություններ մաքուր սրտով անենք ու մեկս մեկին սիրելով անենք։ Մարդու մեծությունը կայանում է այն փոքր ծառայությունների մեջ, որ նա մատուցում է իր նմաններին ուրախությամբ եւ սիրահոժար կերպով։ Այստեղ արևմտա հայրեն ա գրած, ես թարգմանելով եմ կարդում, կներեք, դրա համար ասենց ստացվում։ Իր նմանին ծառայող մարդը նմանակից է լինում Քրիստոսին, քանի որ Քրիստոս ինք ևս մարդկանց ծառայեց։ Փառք մի փնտրիր մատուցածը ծառայության համար, ծառայելու պարգևը Աստծու կողմն է, Աստծու կողմից է մեզ տրված, ուստի միայն Աստված ինքն է արժանի փառքի։ Ծառայելուց մենք փառք չփնտրենք, իմանանք, որ այդ ուժը Աստված ինձ տվել է, որ մի բան անեմ, դա էլ իմը չի, Աստծուց է, այդ փառքը իրան տան։ Եղբայրները միշտ խարոզում էին,
Հիսուս երբ որ էշի վրա նստած գալիս էր եւ շորերը հանում լցնում էին այդ ավանակի ոտների տակ, ասում է հիմա էշը պիտի մտածի ես ինչ դեմք եմ ես, ես ինչ պատիվ են տալի, մոռանում ենք որ իր վրա նստած տիրոջն են պատիվ տալիս, ոչ թե իրը։ Սխալ չէ, եթե փորձենք մեր ծառայությամբ մարդկանց սիրաշահել, բայց սխալ է, եթե փորձենք նրանց հաճեցնել։ Ծառայելով մարդկանց, մենք պետք է այդ մարդկանց շահենք Քրիստոսի համար, ոչ թե այդ մարդկանց հաճեցնենք նազուտուզը հենց իրանց համար, ոչ, մենք ծառայում ենք Քրիստոսի համար։ Եվ վերջինը ծառայություն Տիրոջը։ Աստված մեր ծառայությունը չի ընդունում, եթե նախ մեզ չի ընդունած իբրև ծառա։ Ես հա հելնեմ, հրճակեմ, ես Քրիստոսի ծառան եմ, ինձ լսեք, բայց ես Աստծու ծառան չեմ, Աստված ինձ չի ընդունում ծառա։ Ստեղ ասում են խոսք, ասում են շատերը այն օրը կասեն, Տեր, Տեր, քո անունով ես արեցինք, այն արեցինք, ասելու է գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում։ Տիրոջ ծառայություն մատուցելուց առաջ նախ մեր անձերը պետք է իբրև ծառա մատուցել Տիրոջը։ Ուրեմն մինչև ինչ որ մի ծառայություն անելը, մենք մեր անձերը ծառայեցնենք Տիրոջը։ Ծառայությամբ չտարվենք այնքան, որ չկարենանք ժամանակ անցկացնել Տիրոջ հետ, ում որ ծառայում ենք։ Էսի մեր մեծագույն երևի մեղքերից մեկն է, մանավանդ հոգևոր ծառայությամբ զբաղվող քույր-եղբայրների, երբեմն մենք ամեն բան անում ենք, բայց մոռանում ենք, որ Տիրոջ առաջ գնանք, մոռանում ենք, որ այդ Աստծո ներկայության մեջ մտնենք։ Այնքան տարվեցանք Տիրոջ գործով, որ մոռացան գործի Տերը։ Չլինի տարվենք Տիրոջ գործով, մոռանանք այդ Տիրոջը, ով որ մեզ այդ գործն էր տվել։ Այս տողերը կարդալուց հիշեցի էլի մեր երիտասարդներին, միշտ գալի ասում են Վարդան եղբայր, Լևոն եղբայր, աղոթ քարեք, բան, գործ չունենք, ամուսնանում ենք եւ այլն, աղոթում ես, մարդիկ գործ ունենում են, մեկ է չլխ, գնացին չկան, աղոթում ես, ամուսնանում ես, մեկ է հոպ, դուրս եկան չկան, զարմանալի, Աստված մեզ գործ է տալիս, ընտանիք է տալիս, որ ավելի սրտանց իրանց ծառայենք, մենք անհետանում ենք։ Եթե կգտնվես մի տեղ, ուր կծառայես Տիրոջը և սակայն հակառակության չես հանդիպում, նշանակում է սխալ տեղում ես գտնվում։ Միշտ երբ որ մենք հոգևոր ծառայություն ենք անում, հակառակություններ ա լինում։ Սա նաև նշան է, որ Տիրոջով ենք մենք այս բանը անում, որովհետև սատանային դուր չի գալիս։ Բայց եթե մի տեղ ենք գնում, հակառակություններ չկա եւ այլն, ես էլ մեզ նշան ա, ճիշտ տեղում ենք թե չէ։ Սա ովքեր ավետարան են խարոզում, ովքեր վկայում են ակտիվ, այս մարդիկ շատ լավ կհասկանան։ Չի բավարարում Տիրոջը ծառայել, այլ պետք է Տիրոջը ծառայել Տիրոջ կամեցածի պես։ Մի բան է, ես ասեմ, գնում եմ Տիրոջս ծառայելու, բայց արդյոք Աստծո կամքն է այդ ձևով Աստծուն ծառայելը։ Ես նորադարձ էի սպորտի մեջ, եկա եղբայրակցություն, ավագ եղբայրներից մեկը ասեց, Լևոն ջան, ես դու սպորտսմեն, ոնց որ ասած, մարդ ես ծեծում, համել աղոթք ես անում, ես ոնց հասկանանք։ Սենց ամբողջ ներ աշխարհը ստապնու վրա եղավ, ասի, բայց ես մարդ չեմ ծեծում, էլի, սպորտ է էդի, բան, ամբողջ գիշեր չկարացա քնեմ, այդ ամբողջ ներ աշխարհը սխառնվեց իրար, հատուկ աղոթք է անում, մեկ է գիշերվա կես, Աստծո խոսն եմ կարդում, սենց Աստված ինձ քանչելի խոսեց հետս, ասում է, մարմնի մարզանքը քիչ բանի օգտակար, բայց Աստված պաշտությունը օգտակար է, թե ներկա, թե հանդերձյալ կյանքի համար, ու հաջորդ համարը ես էր, որ ասեց, ինչի մեջ կանչել եմ, ըտեղ հավատարիմ մնա։ Ու հասկացա, որ ես կարամ այդ գործիքը, սպորտը, այսպես ասած, ծառայացնեմ նաև Աստծո փառքի համար, ոչ թե չար բանի համար, այլ բարի բանի համար, ոնց որ շատ անգամ ասում են, դանակը հաց կտրողի ձեռքին, լավ գործիք է հաց կտրելու, մարդասպանի ձեռքին էլ մարդ սպանելու գործիք։ Ոչ ոք չի կարող ծառայել Տիրոջը, եթե երբեք պատրաստ չէ ամեն զոհողություն հանձն առնել Տիրոջ համար։ Հավատացյալը ինքը չէ, որ պետք է որոշի ծառայության դաշտը, այլ Տերը ինքը։ Եվ ես աղոթեցի, ասի Տեր, եթե կամքը չի, ես թողնեմ այս սպորտը, դուրս գամ։ Ասես չէ, դու պտի մնաս ըտեղ, հիմա վաղը կար ասի դուրս արի, պետքա դուրս գանք։ Մեղքին ծառայողը չի կարող մեղքերի քավիչին ծառայել։
Պետք է նախ ծառա լինենք Տիրոջը, որպեսզի պատրաստվենք Տիրոջմով եւ հետո պատրաստվենք, որպեսզի ծառա լինենք Տիրոջը։ Ամեն։ Ուրեմն սիրելիներ, այսօրվա տնտեսի Կիրակի արթիվ այս կարճ նյութն էի պատրաստել, սրտիս մեջ դրվել էր, որ ձեր հետ խոսեի, կիսվեի։ Ես ուզում եմ, որ մենք այս կարճ պատգամից ամեն մեկս դաս վերցնենք, որ Աստված այսօր ինձ բերե հասցրել է այստեղ, եւ Աստված ինձ տարբեր տնտեսություններ ա տվել, եւ ես ինքս ինչ ձևով եմ այսօր Տիրոջ արջով վարվում իմ տնտեսությունների հետ, եւ ամենակարևոր տնտեսություններից մեկը այսօր մեր մկրտության ուխտի մեջ հավատարիմ մնալն ա, կիսած չթողնել մեր մկրտության ուխտը, եւ ամեն մեկս Աստուն աղոթք անենք, ասենք Տեր, ինչ ես ուզում, որ անեմ։ Ոնց որ Պողոս առաքյալը, երբ որ հայտնվեց իրան, հալածիչ մեկն էր, հենց մի անգամից հայտնվում ա, հարց ա տալիս, ուրիշ բան չի ասում, ասում ա Տեր, ինչ ես ուզում, որ անեմ։ Քրիստոնեության մեջ կանգնել չկա, քրիստոնեությունը շարժում ա։ Քրիստոնեության մեջ մենք պետք է Տիրոջով միշտ ընթանանք, մեր հավատքի առաջնորդին նայելով միշտ հետևենք իրան, սիրելիներ։ Եվ ես վստահ եմ, ամեն մեկս, երբ որ անկեղծ աղոթենք Աստծուն, Աստված մեզ հայտնում է, ինչ ա ուզում, որ մենք անենք Տիրոջ համար։ Եվ նամանավանդ այս մեր փոքրիկ տնտեսությունը, որ եղբարակցությունն ա իմ և ձեր համար, մենք իրոք այն լուսատու ջահերի նման, մեր նախնիները, որ բերեցին, պահեցին, տվեցին մեր ձեռքը, եկեք մենք էլ այս եղբարակության հանդեպ ուրիշ վերաբերմունք ունենանք եւ կարողանանք անկեղծ Աստծուն սիրելով եղբարակության մեջ կարողանանք Տիրոջը ծառայել, օրհնել, գովել ու մեծարել։ Տերը թող օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։